Sinedi Hakkısa'da Sinedi İndiğiler Arasadner, Paregamner İsa mek havaklıydık Zevaçapiz Tuz Hücud Zarmanelu Ulumun Ես ուզում եմ նախ առաջին հերթին ներկայացնել մեր հյուրերին, ովքեր որ 100 կիլոմետրեր կտրեցին եկան, չմերժեցին, շնորհակալություն նախ ընկերներ. Ուրեմն ես Սամվել Տադևոսյանը, Չկարախոս Պապուշներ, Խոնա Հերոսներ, տղերք մենք եկանք, չնայած անծանոթ, բայց հիմա կներկայացնենք ֆիլմը, ֆիլմերի ռեժիսորն է, մեր դպրոցի լավագույն բարեկամը, այո, ես Սահակ Սահակյանը, ճիշտ է, ես մի պահ մտածում էի, որ այդ անշտարուց պիտի հետ շարունակեմ, բայց քանի որ ստեղ նոր սերունդից մարդիկ են նստած, հավանաբար չեն ճանաչում, ընկերներ, ուրեմն հայրասիրական երկրի անսուրբական մեկնաբան, ընկեր Ռուզա Սահակյան, ընկեր Ռաֆիկ Ղազիմյան, Ես Ռաֆիկ Ղազիմյանի ընկերներ, ես կներկայացնեմ այսպես, իջել եմ Մռովից, ինչի իջել եմ Մռովից, որովհետև ինքը անմիջապես ականատես եղել մեծ հայդուկապետի խաչվելուն, այսպես ասաց, մի խոսքով, ընկեր Զարե Յաղնիյան, հետևում ասում է չկրթենայացնա, չգիտեմ ինչու, ինգեր Զարեն, ուրեմն 1943 թվականին Պորտուգալիայի թուրքական դեսպանատունը պայթեցրած 5 հայ երիտասարդներից մեկի Սիմոն Յաղնիյանի եղբայրը։ Մի խոսքով մարդու պաշտպան չփրկեցի ինգեներ։ Հորպորանցին դի ֆիլմը ցիստավ, երը ուրոյան։ Հեշիսյոր դեշտան։ Ա, ծանտանցեցին։ Հիմի որպիսի միջոցառումը ընգնի իր բնականով ունի մեջ, ես կխնդրե ինգեր Սամվել Տադևոսյանին, քանի որ իրա ֆիլմ ենք սկզբի ցույց տալու։ Ուրեմն նոր է ստեղծվել ֆիլմը և դեռ ոչ մի տեղ չի ցուցադրվել։ Մեծ բարեկամություն ունենք մենք Գյումրին մեր համար մշտապես եղել է հարազատ մշակութային քաղաք է և անցած տարի մենք հանդիպում ենք դպրոցի հետ չկրակված Պապուշների ֆիլմի ցուցադրությունը դեռ և մամուլով և հեռուստատեսյան խոստովանել եմ ես, որ այդպիսի ընդունելություն ես չեմ տեսել, չեմ շաբակրատում, ի նկատում եմ դպրոցներում, որտեղ Հայաստանի բազմաթիվ դպրոցներում ֆիլմը ցույց են գրել։ Եվ այդ պարզ պատճառով, որ ձեր դպրոցում տեսնում եմ մեր ջերմությունը և ստացավությունը մեր ընդհանուր հոգսերի համար, մեր ապագան կերտելու, թրծելու, բազմացնելու, զարգացնելու համար, այդ պատճառով մենք այստեղ ենք գտնվում և ձեզ այսօր կներկայացնենք մի աշխատանք, որ մենք երկու նախագծերով ասեմ, սա մի քիչ ոչ տրավիչել մտածողություն է, մի պատերազմի բողով անցած մի մարդիկի մտահոգություններն են, թե այդ ինչպես եղավ, որ հաղթանակած պետությունը անհասկանալի խնդիրներ ունի։ Ինքը քաղաքական որևէ դրսևորում չունի իմ կարծիքով, որպես հեղինակի, դուք ինքներդ էլ կնայեք։ Եվ իմ հերոսը հասկանում է, որ դուրսը գալու զենում է և գրում է խորհրդանշական պատերազմ, այսինքն դարձալ վերաճաշտելու, սրպագրելու խնդիրներ կան և մենք պետք է պատրաստ լինենք դրան և փոքրիկ որդին, դպրոցական որդին մենք տեսնում ենք, որ հետևում ենք որ վարքի։ Այսքանը ուզում եմ նաև ձեզ ասեմ և այսօր գիտեք հավանաբար ազգային հերոստատու Կրպեյանի ծննդյանը, ես ձեզ կխնդրեի մեր լրության բարգին ոչ միայն կաթոլի, այդ այդ բոլոր նահատակների Beşinci batarya çıktı. Arun
Evet, başım çıkansın ileri. Enzare cebede çıralsın, petakten ölüp antelenin arası. Esi çen davar, sırtı hoş çiğin vapıratı. Yedikleri hangi, ne kanzire anı, ne kanzire Yevinçim yani maftun, dün disk, anki takits morek nu.
գլխուղեղից զուրկ, անձրևավորդն է պայքարում ազատության համար։ Եթե ինչ-որ մեկը փորձի, զրկեն նրան իհարկե ազատությունից։ Մորախն անշուշտ կարտաբերի մի կատիլ տարը հեղուկը փորձելով պաշտպանվել։ Վերջին ուժերը ազդվի չի խնային, իրենը առաջ մղելու, դեպի փակ ձալի ազատությունը։ Եվ ուրեմն, եթե մարդիկ ասում են մարդ, հասկանում են ազատություն, քանզի անազատ մարդը ճորտն է, ստրուկը, որը մարդ է միայն հիշեցնում նրա ֆիզիկական կառուցվածքով։ Իսկ մեր աշխարհը, մի ամբողջ բաժին ենք նվիրել մարդկային գերագույն երևույթին, երևույթ, որ հաճախ է ասպատակվել գիշատիչների կողմից, քանզի ազատ մարդը չի կարող ասպատակել ազատությունը։ Միայն ոմանքի շնորհքն է դա, քանզի ոմանքն է, որ չունի ազատություն, և կուրորեն կատարում է ոմանքի հրամանը։ Բավարարվելով ստամոքսն ու անձնական նաստնի է։ Ազատն Աստված այն օրից, այո, ազատ ենք ծնվել ու պիտի մեռնենք, ազատ և վայն նրան, ով կփորձի խաթարել մեր ազատությունը, իսկ ազատությունը մարդուն մանավանդային հեշտ չի տրվում, քանզի շրջապատված ենք բորենիներով, որոնց ոմանքը անգամ ի զորու է փախստի մատնել ազատարյուծին, քանի դեռ շատ են կամ, քանի ազատ են արյուծը, չի դիմի ազատամարտի։ Մարդկային պատմագրության յուրականչյուրը գեղեցիկ է ու հուսեն, երբ սկսվել է ազատամարտով, անկախ կրոնից, մաշկի գույնից և բնակավայրից։ Ազատամարտը ող մարդը հարգանքի է արժանի, իսկ ինչքան անսպասելի էջեր կան հայ ժողովրդի պատմության մեջ։ Դե ուրեմն կարտացեք, բարձրաձայնեք, աղաղակեք այս էջերում գրված պատմություններն ի լուր աշխարհին, որովհետև աշխարհը ուժեղին, քաջին և ազատին է տրվում։ Զարթնիշ, որդյակ, ուշպեր, վեր կաց, պատերազմի հող հնչեց, ու զարթնեցին որդիներ հայրենյած, քանզի միայն տավաճանն էի զորու անտարբեր քնած մնալ ճակատագրական պահի, ու ելան որդիները կենած ու մահվան կռիվի, ելան հաստատ համուզված լինելով, որ հաղթելու են հաճախ այդ հաղթանակը չտեսնելու պայմանով անգամ։ Հայքից մինչև Թաթուլ անցած հազարավոր տարիների ընթացքում շատ բաներ են փոխվել, սակայն մի բան մնացել է անփոփոխ, դա հայրենիքի մարտիկն է, որ ապրեցրել է հայրենիքը իր մահվան գնով, ինչ անունով էլ որ կոչվի նա, Ֆիդայի զինվոր ազատամարտի։ Միևնույն է, նրան ենք պարտական մեր կյանքով, մեր մի կտոր հայրենիքով, խաղաղ երկնքով ու փոքրիկ բալիկների անմեղ ծիծաղով, փառք քեզ, զինվոր, դու չես մեռնում, քանի հիշում ենք քեզ, դու կապրես որպես սուրբ նշխար, յուրականչյուր հայի սրտում, ու քանի որ հոգին սավառնում է մեր երկնքում, ոչ մի թշնամի սիրտ չի անի խախտել մեր սահմանները, իսկ եթե փորձի, քո ցանած սերմերը կհարյուրապատկվեն և չեն թողնի, որ պղծեն քո անունը, գործն ու հայրենիքը։ Հայտակ, եթե զենքերը լրել են, փոխարեն շարունակվում են բոլոր այն միջոցները, որ այսօր պիտի ծառայեն մեր պետականության զորացմանը։ Եվ այստեղ մենք հավատում ենք, որ եթե զինյալ պայքարի օրերին թվով շատ ավելի նվազ, ավելի փոքր թվերով պետք է պայքարի դաշտ նետվել, դա մարտավարական հրադարանքից էր գալիս։ Այլապես մենք հավատում ենք, որ հազարավորներ են այդ օրերին, ովքեր ուզում են ես մասնակցությունը սեփական պարտք կկատարել դատին։ Դրա ապացույցը այն էր, որ երբ 88-ի շարժումը սկսվեց 90-ական թվականներին, մեր ճշնամուտ են պատերազմի դուրս եկան մեր տղաները։ Այդտեղ մենք տեսանք ըստ պայմանների, ըստ պահանջված միջոցների և անհրաժեշտության, մեր ժողովրդի սիրելի զավակներին, որոնք ոչինչ չխնայեցին և պատրաստվեցին ամենայն գիտակցությամբ գնալու ցանկացած զոհաբերության։ Այսօր ևս պայքարը այլ ճակատների վրա շարունակվում է, ոչնչով չի տարբերվում Երևանից,
միևնույն գործը շարունակվում է, լրացնելու, ամբողջացնելու այն գործը, որը սկսված է մի դար առաջ։ Եվ այստեղի տարբերություն նախորդ մասշտաբարության մեծ հնարավորություն է տվում մեր ժողովրդի ամբողջական ուժերով մասնակցելու այս պայքարի դաշտում, որով տարբեր ժամանակների կայացած միջոցներին, ձեռքբերումներին և հնարավորությունների ճամբով մենք պիտի կարողանանք մեր մասնակցությունը զորացնել մեր պետականությունը։ Մենք թերևս ժամանակի հնարավորության վրա միայն կկարողանանք ամբողջական գնահատում անել այն անցած շարժմանը և մենք դա կթողնենք ապագա պատմաբաններին։ Մեզ մնում է միայն այսօրվա գործը վաղվան չթողնենք և ամեն մեկիցս կախված պաշտականության կատարել ժամանակին, որպեսզի վաղը մեր գործը, մեր գալիք սերունդների գործը ավելի հեշտ լինի։ Եվ այլևս այնքան ժամանակ, որ անհրաժեշտություն չկա, նոր զոհեր չլինեն, և դրա միակ գրավականը այն է, որ եթե ուժեղ ես, եթե ժամանակը քո գործը այլես բոլոր բնագավառներում, թշնամին չի համարձակվի մի անգամ ևս իր ձեռքը բարձրացնել քեզ վրա։ Վրիժարու Անդրանիկ Պողոսյան, հոկտեմբեր 2000 թվական։ Մեր ժողովրդի պատմության մեջ կան ուխտագնացության սուրբ օրեր, ավարայր, սարդարապատ, Երաբուլուրը եզակի է նրանով, որ մարմնավորում է այն ոգեղեն հաղթանակը, որ մենք շահեցինք մեր մեջ, մեր գիտակցությամբ հաղթեցինք ճակատագրի հանդեպ ստրկական հնազանդության, ավակ և այլ եղբայրների նկատմամբ։ Երաբուլուրը պարզապես պանթեոն չէ, կառավարության տուրքը հերոսներին, տահակևոր հուշարձան է, նոր դարաշրջան, նոր ազգային քաղաքականության մեջ։ Ապրիլի 24-ին բարձրանալով ծիծեռնակապերտ, մեր շշավության Գողգոթա ու խոնարելով անմեղ զոհերի հիշատակին, ժողովուրդն այնտեղից ուղևորվում է Երաբուլուր, իր հիացմունքն ու երախտիկն արտահայտելու և խոնարհվելու զոհված մարտիկներին, մայրերին ու հարազատներին։ Մարտում ընկած մարտիկների վերջին ճանապարհը դեպի Երաբուլուր ոչ միայն մարտիկներին դեպի անմահություն տանող արահետն է, այլև մարտիկ ժողովրդի համար ժառանգական հենքի էջանիշ։ Հպարտ դուրությամբ գլուխ խոնարհենք մահապարտ հերոսների կենտանի հիշատակի առջև։ Երաբուլուրը մեր ազգի հպարտությունն է, այն ողջ մարդկության սեփականությունն է, որպես պայքարի հաղթական կամար, ընդդեմ բռնության։ Ես գալիս եմ Երաբուլուրից։ Ben filmi dinlediğiniz, hiç kamulüs daha dinlen, Samuel'in koş, bu hafta ayları içerisinde. Kaldız da eski iş, bu iş aç kulu edin abi. Bir de aslında Samuel Can, onu bir nevi kalırsam, biz Nari Bey'e ay, Dignak filmin sebebi gurur aç kesir bunu. Sebebi dönmez. Bu da Çamaçı'nın aslında bu filmin tarz kulu bir tane yankan, biraz o kadar bir boşluk herkes. Կնայքով շատ երկար չեմ ուզում խոսել, բայց նա չեմ կարող չասել, որ տեսակ ես, որ հրաչը հերոսը ֆիլմի է դիմերք է լինել, ես որ մոտեցավ ծավիկներով շիլիմներին, ես ուղակի ականայց հիշեցի մեր Գյումրի պանթերումնա, չինգան տեսել եք, թե չենք տեսել, ահագոր վիճակում եք ունում, Եվ երբ որ խոսքի գնում է հերոսներին մեծամենում հիշելու, նահատակներին հիշելու մասին, կարծես թե որոնը մոռացել են, այսօր բոլորը ընկել են մրցավազքի մեջ, իրար փոփոխ են ֆերտում, եւ շատ քիչ մարդիկ կան, դիտելս Սամվելի, որ արդեն հորերոշ ֆիլմն է, եթե շարքը տեսել եք խոնար հերոսների և առաջին ֆիլմն եք տեսել, բայց ֆիլմը հետո ունի հանելու, դուք չգիտեք, թե նա ինչ մակարոկների գնով կարողանում է անել այս տեսակ ֆիլմերը։ Մենք բոլորս էլ մտածում ենք, որ անկախությունը ստանալուց հետո իսկապես մեր ազգային մշակութային արժեքները դուրս կան, դիմելս մենք լավ ֆիլմեր տեսնենք, բայց այսօր տեսնում ենք, ինչ եք տեսնում, դուք ինչով գիտեք։ Եվ փողեր են ծախսում ահռելի գումարները, սերիկա ֆիլմերը հանելու սերիալները, Ես ծոցադրելու մերը չեքին, բայց չէ որ կա ուրիշ աշխար և էլ մեր աշխարն է, մեր տղեկի, որ ինքը ասմա, տղեկ մենք եկան, չէ եղինը, տղեկ մենք եկան, այսինքն հարյուրավոր ես տեսակ սենարներ կա, այլ դեկի մասին որ պատմեցանք,
Կան հարյուրավոր արցախի պատերազմի ժամանակ հրաշալի սցենարներ, որ կարելի է ուսուցողական ուսանողների ֆիլմեր անել, երեխաները նաև շատ են խոսում, գլուխ են ցավացնում իրենց ռազմահայրենասիրական դաստիարակության, մենակ ասում են ասում, բայց ոչ մի տեղ ոչ մի բան չեն տեսնում. Ես ուրախությամբ կդի նշեմ այդ տնօրենը նստած, որ առաջին անգամ եմ ես դպրոցում և ունեցա նույն զգացողությունը, երբ որ ես Բեյրութում նկա 90 թվին Բեյրութում մտել եմ ազգային վարժարան, որտեղ վարժարան են կոչվում, դպրոցներ չեն կոչվում, և կան տարատեսակ ու տարատեսակ վարժարաններ, ազգային վարժարանները հենց այսպիսին է և սիրպես կարպես թրթրած, երբ որ պատերին տեսա մեր հերոսների նկարները, երբ որ տեսա այդ պատմությունը, ճիշտ այդպես տարիներ ու տասնամյակներ շարունակ մեր ազգային վարժարաններում հաստերակել են այն սերունդը, որ Սկյուռքում մեծացել և մեր հայրենիքին վերադարձել է մեր գերագույնը, մեր ամեն տեսակ ազգային արժեքները։ Իսկ մենք այսօր մեր հայրենիքում ապրելով ոտնակ տակ ենք տալիս այդ բոլոր արժեքները մեր նախատակներին, նաև այսօր արդեն դպրոցում են, պետք է ասեմ, որ ես օտարա լեզու եմ և դպրոցների բանն են գցել մեդալ, որ մեր ժողովրդին այսպես իրականում անեմ։ Ես դելի ասում եմ, չեմ կարող խանտարբեր խոսել, որտեղ ուզականությունը խանգարում է, ևս մեկ անգամ էլ Սամվելի։ Սամվելի հետ մենք կարող ենք նաև երևի տեսած կմնենք գինիլից կրիպը, որ ասում են ես ոչ տեսալու, որը էլի շատ քիչ ելույթ չեն եմ ուզում ոչ մի հեռուստահաղորդիչ ասել ցուցադրի կամ ինչ-որ բան անել, որը չգիտես ինչի մեր ազգային հանրապետությունը, որը թեմա է ցուցադրել։ Ես նայեցի այդ նանը մեր հետին, հիմնականում աղջիկներ են նստած, ես չգիտեմ դպրոցում ինչ մտնոլոգ է, բայց պետք որ տեղեք է տեսնել ես ֆիլմը, կատա երիտասարդ, պապանի հասակում տեսնել, որպեսզի արյան հետ ասում, որ պապին է մտնի, որ են արյանասիրությունում հենց էպես չիրին, որոնով ես ասել մերի միտման, այսկ ճանաչելական տեսակերից, եթե ինչ ճանաչես կլասը, թո արմատներ է, կպահատմությունը, հեսում չի մանաս, ինչ եմ տիսկես, թե դայնը սիրությունը դրացական բանչի, դաղատար չի, ինչ եմ ես ուրախ եմ ես մի անգամ շնորհակալություն, որ հրավիրել եք, եթե արեք ունի, եթե ասում եմ շատ կգան, բայց ավելի մեծ լսարանների արջը, սարով սեղին մեզ էլ ետք անդեց հավության վերադես Սամել չեն տրամարերում, ես ինպեսպես դրամար անպատրաստիր։ Շագացում նա բարայի շատ կուզենայի, որ այդ մեր երիտասար շարունակողներ, ասենք մեր սերունդի, շատ կուզենայի, որ առայի նման, ասենք, ես չի մեն յուրի դպրոցներում դինել, այդպեսի տեղանել, որ կարողանան այստան աշխատանք ծանել, սավորակը զարմանալի, նույնսկ Երևանում չէ պատկրաստում, որ այսպես է դինի դպրոց։ Շնորհակալություն։ Սիրով, սիրով, ապակավան մայր էր ունեն։
շարունակել է մեր դպրոցում սկսած 3-րդ դասարանից, վերջացրած 11-րդ դասարանով։ Մենք բոլոր ամիսներին ունենք կինոդիտումների շարք ունենք։ Ես Սամվել Թադևոսյանը եւ ընդհանրապես ազգային հայրենասիրական ոգին այդ բջիջը երեխեքի մեջ պահող այդ կենսունակ գործոն Արյունը, մենք միշտ ներառում ենք մեր երեխեքը, կարող եք մեր վկայել մեր բոլոր ուսուցիչները հենց մեր վեճի հայրենասիրության դասը, այս վեճի շաբաթը անցկացրել է 3-րդի չասեմ, հենց այս վեճի շաբաթը ցեղասպանության նվիրված պատմության դասերին անցկացրել բոլոր 10-13 և 11-րդ դասարանները իրենց դասաժամերին, պատմության դասաժամերին ոչ միայն դիտել են, նաև դիտարկելով, քննարկելով կարողացել են։ Այսինքն մենք մեր դպրոցում, մեր տղաներին, որոնք այսօր նախապատրաստում են վաղվա իրենց վեճի ծանրին, ասեմ ձեզ, 50-60 տղաներ մեր ավագ դպրոցում ավարտում են դպրոցը, վաղ իրենց վեճին 10-ն է։ Ուզում եմ ասել, որ մենք դպրոցում, միշտ մեր դպրոցում յուրաքանչյուր ամիս մենք այս կինոնկարների շարքը մենք ապրում ենք սրանցով, մեր արդեն ծնվում ենք այս դպրոցի, ասենք ես լույսի տաճարում, այդ շունչը հայրենասիրական շունչը, ազգա պահպանման ոգին, միշտ պահում պահպանվում է առանց միջոցով, ասենք անընդհատ նոր թարմ բաներ ենք միշտ մտածում ենք, նաև հենց այսօրվա ժամանակ որ նորից առանց ստեղծել են, որ այսօր պիտի լարել ենք տեսնենք, ըստ որ մեր աշակերտները մշտապես մեր տղաները, մենք միշտ նայել ենք, մեր հաստերի ժամը, բոլոր հաստերի ժամերը, պատմության ժամերը, քաղաքականության միշտ ծրանում ենք։ Ինգերը Ռուզան։ Շատ հաճելի է, որ այսպիսի ընդհանուր կազմակերպել է այսօր շատ անհրաժեշտ է։ Եվ ինչքան դիտեմ ֆիլմը Հայկ Նահապետից մինչև Շուշի։ Ավարայից մինչև Շուշի, բայց ներառվում է Հայկով։ Տարի շարունակ տեղած մեր այդ տարի շարունակ մեզ փոխանցված հայկական այդ ոգին, որ գալիս է Հայկ Նահապետից, իրոք փոխանցվել է հասել մինչև Շուշի, և այդ ոգին է, որ հայ զինվորին, հայ մարդուն ձուր չի տվել, ծնկի գալ կամ ստեր կանալ որևէ կուլտուրի։ Կողվելի է այսօր ձեր այս միջոցառումը և ցանկով չնայում։ Ես ճիշտ ասած գուզեի վերջում, հա, ինձ զարե։ Անպայման, պարտադիր։ Ես նախ գուզեմ շնորհակալություն հայտնել այս ֆիլմի հեղինակին և մեմատրիչին, պատասխաններին, որ շատ հարազատ ֆիլմ է մեր բոլորիս համար։ Շնորհակալություն իդրված նախորդ ֆիլմերի համար, և նաև շնորհակալություն ինչ որտական են դենի։ Ես կգազեմ այսօր բոլորս հուզվեցանք այստեղ, իհարկե բոլորս հուզվեցանք, և մի քիչ այսպես բան վիճակը ստեղծված է մեր մեջ։ Կարծեմ քիչ մի նսեմացած ենք, որ մեր տունիկ այսպես ֆիլմերու որպես մեզի կուշտը։ Ուրեմն այդ հերոսները, որ տեսանք, միշտ եղած են այդ խենդերը։ Ես կասեի Բարոշ Սևակին այդ բանաստեղծությունը, երբ կասեի, երբ չի մնում, երբ ուժար, խենդերն են գտնվում։ 18-ին նույն խենդերն է, 83-ին նույն խենդերը, 88-ից սկսյալ նույն խենդերը, և պիտի շարունակեն այդ խենդերը։ Տեկուզ այս ուսումնական ժամանակ պատրաստ են տան, ոյ է դեմ եկ տան, եպոր երկ ու ջարջունը հավատացեք, որ խենտերը արդեն պատրաստ են, խենտերը միշտ կա, շնորը կարգիր է Լավագույն որոշյալի թանապեսը գրոտվածիր հարաշտ զինվորդերով, նույն մեր հրաչեսում որոշյալի գյուրոպետան։ Եվ դուք պատկերասնեք, եվ որ հովա պետք հետ հող տանում պատրաստ իշխանահորդերը կյանքի գրով ծանկացած դիպիս լիկա սադրակտեր արել էին և Հայաստանի բոլոր ծայրերից տեսանավերցիան։ Հայաստանի բոլոր ծայրերից մենք մարտական բոլոր ընկերներով եկել էինք, որ հավաքակյանտեք, որ ախր մենք էստեղ հավաքել ենք, հավ ախրանում չենք, որ էստեղ են չի տաք։ Ետացյալ հոմին կարներ, հատե պրոշայի տարածքը դալով գնով վաճառալու խնդիրը, թե հրաշումի անգիս տրևացները կտաստենի հացավար տաճառում։ Այդ
իրոք մեր լավագույն տղաները գնացին։ Եվ իրոք պատահական չէ, իրոք պետոն կարող տարբերս է պիտյուն են նային։ Եվ իրոք հրաչեսոր, լինելով գյուղապետ, երկրորդ անգամ բերենտանվեց, ու կարողացել է պարկ իրեն, պահել տղեքին, պատիվ է, լինելով գիտեք շատ դժվար է, որ մարդը տարբերով է պաշտոնել, կարողանում է անդրադի ռուսերին ու ուգրմեջքերի իր մարդական ընկերների առանում պատիվը բարձր պահելու խնդիր է։ Ես հետա ռոբ սամարի դարձել ու ձորի շնորհակալություն հայտնել, ոտեմ սամարը մեր շատ ու շատ գիտեք չգիտեք ու պարում ասել են, մեր արդեն սրպացած մեծ տղեկի մերը թերոս տղաները շատերի կերպատներին անդրադարձել եմ, մեր սամարի շնորհիվը որ եսօր մենք կարողանում ենք միստեի մարացել ու ասենք այդ ասենք եստեպի հրաշկ տղաները, որ հող հայրենիք են տրկել։ Այդ շնորհակալություն ձեզ հենց կզբին ձեզ գյումրեցին էիք ու դիասեիք։ Եվ մութանասինի մենք երկ քառասունով այն ժամանակվա լեյնականի ապրված, լեյնական ես այգին, որ կարիս ենք երկու կողը ճանապար և եկ իշեն վրաններ է հրպած տեղ։ Եվ շատ տղաներ նաև Հիսուս իչկաց է տղանով, որ Արցախ եմ, ես եմ որ են ավերակված բորայի որբարդը կինանց տորը շինելու, մի տեղիս մի տարդանցնելու, որ տոնիք շինելման հետ ամեջտված։ Եվին ինձ համար հավակական առայդության Հայաստան ամեջտվել ես ես որ ուրախ եմ, միշտ ինձ համար Արցախ եմ Գյումրվա, ոչ թե սպիտակի, ոչ թե մեզար, Գյումրվա, ոտեսնեք մեր լոգինա, խնդիրը միշտ միասին եմ տեսել, տասնոց ու ավելի առակապակի Գյումրի։ Ես ու ախիվազդիկի պայցավ երեխաները ես որ հեստեր նստած շատ լավողարշիքներ, ոտեմ տանսյուրը միշտ տողտաղալը է գնան մարդատաշ, իս տանսյուրը մայրը մերինով։ Հավա մերինան կավերի հայացի տանսյուրակերը մամ իրացի երեխաների Սաղաք Սրակյանի վերարան ասեց Հայնասիրական, իչի Սրակը բերև շատ այն երկերական տա, պանձապես ես որ Հայնասիրական երկա, ընդհանապես երկերին կանատ տրորվ էր, այն կերծը շողները, կերծը տասնիկները, չգիտեմ, որյակ որևը մի գին վերպած խողտոց կարվանը չհեղացված ուրանակերը։ Ձեր պտիշ պարետով։ Այն չհեղացված կարտանած հեղացի չի պենտ է ծավերը։ Ես որ հաստակավոր եմ տանդում, ես եմ տանդում, ես որ իրա մեջ հեղեմ ուծում այսօր ջիմարի կատարովը տարել ապրազմեր հայնասիական երկի կատարովը, այսօր չգիտեմ ազգային երկի կատարովը, ես հապարտը, որ մեծ երկիշների էր հրաշտ համանգի, այն այսօր նավակույն ներկարծուցիչ, ես միս ծաղակի ներկյում լեցում ոգեր։ Այդ կաղան մակարումից հետո ծաղակը ասպած հանայց իրամը պահենց մեզ համար, որ մեր երկը պոխրացի բոլորին։ Չգիտեմ, ես բրոյի տանաչ խոլորացես, չգիտեմ, վարերը որտեր սեմ, որտեր ասեմ։ Մենք Լիզբոնով ու պարտանում ապրում էինք դրոթանասուտը չկար, այսօր Լիզբոնի մեր հերոսներից մեկի հետ պայլ Գիտեք, դեմ Գյումրիում միայն պետի խոժանումներից լացիվի շնորհակալություն, շնորհակալություն ձեզ որ ես տիպի սերում եք տասնյակում, ուսուցիչներին ադրեցից, ես երկրի հավ ու ամեն ինչ ընտրեք, ինչ դուք տասնյակեցիք, են որ մենք ստանալու ենք, ինչ ասեք, Աստված նա ամեն կարոս Գյումրին ավելի շնացած ու ավելի հզորացած տեսնենք։Հոգու ուժը հաջողության կեսն է, և այդ ուժը տրվում է իբերում, բայց կարևորն այդ ուժին տեր կանգնելն է և այն հաղթանակների վերացելը։
մենք խոնարհվում ենք ավարայի դաշտում մարտիրոսվածների արջեր։ Խոնարհվում եւ շնորհակալություն ենք հայտնում Սարդարապատում ու մեծ հայրենականում Պապերիս տարած հաղթանակների համար։ Ես իմ սերունդի անունից խոնարհվում եմ Արցախյան հերոսամարտի խոնարհ հերոսների արջեր։ Սավառնիր բեհությամբ զինվոր։ Մայիսի 25-ին Պարսից հասկեր դարկայի ձարկայի իրամանով մոգերն ու պարսկական բանակն անցան հայոց սահման։ Նպատակը մեկն է բռնի ուժով հայերին պարտադրել քրիստոնեության մերժումն ու կրակի աստվածությունը։ Ավարայրի դաշտում տղմուկ գետի ափին հայոց աշխարազորն ու բանակը սպարապետ Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ հանդիպեցին ճշնամուշնամ։ Եվ այն օրը Վարդանան իրենց Սուրբ Արյան հեղումով գալի բոլոր ժամանակների բոլոր սերունդներին ժառանգեցին հայոց քրիստոնեա դավ քաղաքակրթության պատկանելիությունը։ Մենք հայերս հաճախ ենք մեզ հարցնում, թե ինչպես եղավ, որ հազարամյակների մեջ չոչնչացանք մեր երկրի վրա արշավող թշնամիների
անհաշիվ զարկերից։ Որն է մեր հարատևության գաղտնիքը։ Ինչպես ապրես մի ժողովուրդ, ով ինչքան սնուցեց աշխարհին, այնքան շահեց նրան նախանձն ու չկամությունը։ Ժողովուրդ, ով իհեչուկս ճակատագրի դառը հարվածների առարչական կամքով իր հավերժական գոյությունն է տանում գալիք, հայացքն առած իր նպատակի լեռան ալեհեր գագաթին։ Յուրաքանչյուր հայ իր հոգու խորքում գիտի, ինչու էր այրինիկը փրված այստեղ, Արարատ լեռան փեշին, և միշտ զգում է այն բացատրելի ուժի, վեհության և ոգեղենության զգացումը, որ տալիս է Արարատը հային։ Երևի մեր և Արարչի միջև անխախտ ուխտի հավերժական այս վկայի գոյությունն է մեզ ստիպել մտածել, որ Արարատյան աշխարհում հայը չապրելու իրավունք չունի, քանի դեռ սեմաշուկ Արարատը դարերի խորհուրդն իր մեջ կանգնած է աշխարհի վրա իսկան գոռ ու տիրական։ Մարդու անցյալն անոտարելի ժառանգություն է, իսկ ազգի անցյալը հարստություն, անցյալ, որի մեջ կերտվել է ազգի հոգին։ Մեր հայերիս մեջ այսօր դրված է այն էությունը, որ արարվել է մեր ամենահեռավոր անցյալում, և մենք նույն ժողովուրդն ենք, ինչ մարդկության մանկության ժամանակ, երբ հայկ նահապետի շուրջ խմբված գնում էինք ճակատամարտ տալու ընդդեմ բռնակալության։ Գնում էինք փոքրատիվ ուժերով մի մեծ բանակի դեմ։ Ուշադրություն դարձնենք, դեռային ժամանակ մեր պատմական երթի արշալուսին մեր զորքը եղել է փոքրաթիվ, թշնամունը մեծաթիվ։ Եվ այդպես եղավ գրեթե միշտ, մինչև արցախյան պատերազմի մեծ ու փոքր մարտերը։ Սա պատմության անեծ համարենք, թե հակառակը, ապացուցումն այն բանի, որ զորությունը ոչ թե զանգվածեղ քանակի մեջ է, այլ հոգևոր ու մտային խորության։ Օրենացու վկայությամբ փոքրատիվ լինելու հանգամանքը հայկին ստիպում է ճակատամարտ տալ լեռներում։ Պատմահայրը գրում է. «Բելի բազմատիվ ամբոխի հանկար քրոսակը, որ հանդուգն արձակումով ցիրուցան վազվզում էին երկրի երեսի վրա»։ Ճակատամարտում հայկի լայնալի ճաղեղը խոցեց ու սպանեց Բելին։ Հայոց քաջարի նահապետը օտար նվաճողին սպանեց մեր հողի վրա, և այնուհետև հազարամյակներ շարունակ մեր ոսողին մենք խփել ենք մեր հողի վրա, որովհետև մի բելով չվերացավ բնակարությունը մեր վրայից։ Հետագա դարերում հեռվից ու մոտիկից արշավեցին եկան նորերը։ Հայոց արարչական հույզերի ծովում ծնունդ առած էպոսում Դավիթը նույնպես Մելիքին սպանում է իր երկրում, երբ մեծատիվ զորքով եկել էր Դավթի ազատությունը վերցնելու։ Երեկվա արցախյան կռվում էլ թշնամուն խփում էինք մեր հողի վրա, մեր տան շեմին։ 4500 տարի առաջ հայկն արձակեց իր նետը։ Այդ նետը միայն իր ու իր որդոց փրկության համար չէր արձակվել։ Այն ծակելով Բելի կուրծքը, ստրկության անարգ թաղանդը դուրս էր եկել որպես ազատ ու անկախ ընթացք դեպի գալիք ժամանակները։ Հայկի նետը մեզ համար նշանակում է շարժում և նպատակ, նշանակում է բասկի ուժ, գիտելիք, ձգտում առաստված։ Այն խորհրդանշում է մեր հայերիս կյանքն ու ներկայությունը երկրի վրա, ընթանալով ժամանակից ժամանակ։ Այդ նետը կանք չունի, այն մեր գոյությունը խառնում է մոլորակի շարժմանը, ազգերի հավերժական ընթացքին, այն մեր հարատև պայքարի հաղթանակի խորհրդանիշն է։ Հազար 1918 թվականի հունվարի վերջին թուրք նվաճողները, խախտելով երզնկայի զինադատարը, անցան հարձակման։ Նրանք կար ժամանակամիջոցում գրավեցին ամբողջ Արևմտյան Հայաստանը և գարնանը սկսեցին բախել Անդրկովկասի դռները։ Թուրքական հարձակման և ձմրան դաժան ցրտերի պայմաններում տեղի ունեցան արևմտահայության նոր կոտորածներ ու գաղտ։ Արևմտյան Հայաստանը հայաթափվեց։ 1918 թվականի մարտի վերջին ընկավ Սարի ղամիշը։ Ապրիլի կեսերին Անդրկովկասյան կառավարության նախագահ Չխենկելի իդավաճանական վարկագծի հետևանքով գրեթե առանց դիմադրության թուրքերին հանձնվեց լավ ամրացված Կարսը։ Մայիսի 15-ին թուրքական զորքեր հանկարծակի հարձակումով գրավեցին Ալեքսանդրապոլը և առաջ շարժվեցին երկու հիմնական ուղղություններով։ Թուրքական զորքերի մի խմբավորում Ալեքսանդրապոլից շարժվեց դեպի Արարատյան դաշտ, Երևանը և Էջմիածինը գրավելու, իսկ մյուսը Ղարաքիլիսա Ղազախով ռազմավարական ուղղություն վերցրեց դեպի Բաքու։
հայկական ազգային զորամասերն անկարող են երկարատև դիմադրություն ցույց տալ զավթիչներին։ Հայ ժողովրդի գլխին նորից կախվեց ֆիզիկական բնաջնջման վտանգը։ Թուրքերին դիմակայելու համար կատարվեց հայկական զինված ուժերի վերադասավորում, ստեղծվեց Երևանյան զորախումբը, որի հրամանատարն էր գեներալ Մովսես Սիլիկյանը։ Արատյան դաշտ ներխուժած թուրք ասկերները մայիսի 21-ին գրավեցին Սարդարապատ գյուղն ու կայարանը։ Հայ ժողովուրդը ազգային ազատագրական պայքարի ելավ, ուր վճռվելու էր նրա լինել չլինելու հարցը։ Արատյան դաշտի ինքնապաշտպանության ոգին Երևանի դիկտատոր Արամ Մանուկյանն էր։ Նրա աննկուն կամքի և հմուտ կազմակերպչական ջանքերի շնորհիվ հայ ժողովուրդը հաղթանակ տոնեց։ Ականատեսը այդ օրերի և Արամի մասին գրում է. 1918 թվականի մարտի 17-ի երեկոյան 7-8000 հայ զինվորներ և դրանց միացած բազմահազար ժողովուրդ հավաքված Երևանի ազգային խորհրդի մուտքի առաջ կնդիմանային ճակատ գնալու։ Դրաչքիս առջև այն րոպեն, երբ Արամը պատժգամբ ելավ և ասաց. «Կամ այստեղ ինձ կխփեք, կամ բոլորդ կգնաք կռվի դաշտ»։ Այս երկու խոսքը բավական եղավ, որ զինվորների մեջ բռնկվի հայնասիրության կայծը և բոլորը միական որոշեցին մեկնել ռազմաճակատ։ Մայիսի 19-ի առավոտյան զորավար Սիլիկյանը ուղիղ հեռագրաթելի մոտ է կանչում Արամին. «Արամ, բարև, մեր դրությունը վճռական է, մենք առանց կռվի նահանջում ենք դեպի Զեյվա, թշնամին գերազանց ուժեր ունի, իմ զորամասս քայքայվում է շնորհիվ թիկունքի ընդհանուր քայքայման, դասալկությունը բազմացել է, մտածում եմ, թե ստիպված եմ նահանջել»։ «Զորավար, ձեր խոսակցությունից եզրակացնում եմ, որ դուք մտադիր եք նահանջել դեպի Երևան և նույնիսկ մայրաքաղաքը ենթարկել ռմբակոծման. ամեն ինչ հնարավոր է»։ «Այդ չի լինի, ասացեք անմիջապես, ինչ է պետք ձեզ հարցակողականի անցնելու և նախորոք դրված խնդրի իրագործման համար»։ «Համբուշտներ, մարդիկ, հաց, տեղափոխության միջոցներ, իսկ գլխավորը, թիկունքի ոգևորությունը և հաղթանակը երաշխավորում եմ»։ «Պահեցեք զորավար դիրքերը 2 օր և ամեն ինչ կլինի»։ Արամը իբրև շարժական ոգի ամեն տեղ էր, հրապարակներում, շուկայում, տներում, եկեղեցիներում, և կոգևորեր իր խոսքերով ու կներշնչեր ամենքին, և գործը երաց։ Բոլորն էլ աշխատում էին, հրամատներ կփորեն և շրջանային դատարանի նախագահը և դպրոցական երեխան և երիտասարդ գեղեցկուհի երևանցին և 60 տարեկան Վանուհին։ Եվ վերջապես հասավ վճռական գոտեմարտի պահը։ Սիլիկյանը հաղորդեց, որ ինքը ամեն ինչ ունի և լրացուցիչ օգնության կարիք չունի։ Սարդարապատի տակ ահեղ մարտերն ընթացան մի քանի օր շարունակ։ Մայիսի 26-ին երեկոյան ազգային խորհուրդը հավաքվել էր և սրտատրով սպասում էր ճակատամարտի ելքին։ Ստացվեց զորավար Սիլիկյանի զեկությունը։ Սարդարապատը, Սարդարապատը, ազգային խորհրդի պատշգամբի առջև հազարավոր ամբոխը հևում էր անհանգստությունից, հաղթության ձայներ էին շշնջում իրար, հավատալ, հույսի երջանկության դողոցք ամեն կողմ։ Ահա Արամը երևաց պատշգամբում շրջապատված գործակիցներով, հայացքները դարձան նրան, հեռագիր կար նրա ձեռքին, ուզմունքից գունատ է, բայց ժպիտ կա երեսին։ Այդ մռայլ մարդը ուրախ էր իր ձեռքի խորհրդավոր թերթիկով, որպես մանուկն իր բռնած թռչնիկով։ Քար լռություն, բազմությունը ասես շնչելուց իսկ դադարել էր, ամբողջ այդ գորշ եռում զանգվածը դարձել էր մի հատ աչք լսողություն։ «Ժողովուրդ հայոց, լսեք մեր քաջարի հրամանատար զորավար Սիլիկյանի հեռագիրը»։ 5 օրից ի վեր տևող ճակատամարտը վերջացավ թշնամու կատարյալ պարտությամբ։ Բոլորի աչքերի մեջ արցունքներ երևացին, հաղթանակը ապահովված էր։
Զարդարապետի ճակատամարտը ոչ միայն հայոց ոգու փորձությունն էր, այլև նրա ապագայի հուսալի երաշխիքը։ Մայիսյան հերոսամարտերը հիմք հանդիսացան Հայաստանի անկախության համար, և հենց մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի անկախությունը։ Այսօր շատերիս համար առեղծվածայինը թվում այն հարցի պատասխանը, թե ինչպես սոված ու լլկված հազար կոմից բսկտված ժողովուրդը կարողացավ իր մեջ ուժ գտնել ու կերտել այդ հաղթանակը։ Տարիներ անց տարոնականության հրավիրը Հայկ Ասատրյանը խոսելով մայիսի 28-ի մասին կասի. Ոչ մի ուժ չի կարող այնպես խրովել ժողովուրդների հոգին, ինչպես ցեղորեն սպառվելու վտանգը, որ օրհասական վարկյաններում դառնում է հավատի ահարկու աղաղակ։ Մեր պատմական կյանքի բոլոր զգացումներն էին կուտակված նրանում, և այդ էր պատճառը, որ նրա թափը մայիսի 28-ին դարձավ տարերային։ Իսկ ուր տարերքն է շարժվում, այնտեղ ոգիների օվկիանն է ալեկոծվում, ուր ոգիների ալեկոծ խռով կա, այնտեղ պատմությունը նորատիպ փաստեր է արձանագրում։ Եվ պատմությունը արձանագրեց այդ փաստը։ Մայիսյան հերոսամարտը դարձավ հայոց նոր ժամանակների ավարայրը։ Եվ դեռ ավելին, սա լոկ բարոյական հաղթանակ չէր, այլ իսկական մի հաղթանակ, որ իր խաղացած դերով ու նշանակությամբ իրավի հայ ժողովրդի պատմության ամենահերոսական դրվագներից է, եթե ոչ ամենահերոսականը։ Հաղթանակ, որ իր դրոշմը դրեց մեր ինքնության ու մեր տեսակի վրա։ Այդ հաղթանակող ոգին ուղիղ 74 տարի անց նույն մայիսին նոր հրաշքներ էր գործելու, թուրքական գերությունից ազատագրելով հայոց հինավուրց բերդաքաղաք Շուշին։ Ազգային ոգի, ահա գերագույն հերոսը, միակը, մեր պատմության անիվը դարձնող, մեր հավաքական ճակատագիրը վարող հերոսը։ Էապես միայն դա է գործում պատմության մեջ և պատմության համար։ Անատ հերոսները ոչ այլ ինչ են, եթե ոչ միայն անձնավորողները այդ ոգու։ Գարեգին Մժդե։ Թվականի հուլիսի 5-ին հայկական Արցախը կոմունիստական կայսրապետության կողմից ապօրինի բռնակցվեց Ադրբեջանին։ Արցախցիները երբեք չհաշտվելով այդ անարդարացի որոշման հետ, ամբողջ խորհրդային ժամանակաշրջանում ոչ մի անգամ չդատարեցրեցին Մայր Հայաստանի հետ միավորվելու համար պայքարը։ Նրանց արդարացի պահանջը Մոսկվայի և Բաքվի իշխանությունների կողմից անընդհատ մերժվում էր։ Ավելին, Ադրբեջանը կանխամտածված խոչընդոտում էր Լեռնային Ղարաբաղի տնտեսական գիտամշակութային զարգացմանը, արգելակելով կապը Մայր Հայրենիքի հետ։ Աստիճանական արտամղելով տեղի հայությանը, արհեստականորեն ավելացնում էր ադրբեջանցիների քանակը Արցախում։ 1980-ական թվականներին ստեղծվել էր այնպիսի վիճակ, որ արցախահայությունը կամ պետք է զանգվածաբար լքեր իր հայրենիքը և արժանանար Նախիջևանի հայության ճակատագրին, կամ պետք է պայքարի ելներ իր բնորանը, իր մարդկային, ազգային արժանապատվությունը պաշտպանելու համար։ Ազատատենչ արցախցիներն ընտրեցին պայքարի ուղին։ Արցախահայության ազատագրական պայքարը նոր աստիճանի բարձրացավ, երբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզխորհրդի արտերկ նստաշրջանը 1988 թվականի փետրվարի 20-ին հատուկ որոշմամբ վերադաս իշխանություններից պահանջեց մարզը դուրս բերել Ադրբեջանի կազմից և վերամիավորել Հայաստանի հետ։ Ի պաշտպանություն այդ որոշմանը Արցախում և Հայաստանում սկիզբ առան զանգվածային հանրահավաքներ, գործադուլներ, ցույցեր ու երթեր։ Աշխարհասփյուռ հայությունը սատար կանգնեց արցախցիների ազատագրական պայքարին։
Հայ ժողովրդի ծոցում ծնվեց Արցախյան շարժումը։ Հայ ժողովրդի խաղաղ և սահմանադրական պայքարին Ադրբեջանը պատասխանեց դիրք գործողություններով, որի հետևանքը եղան Սումգայիթի, Կիրովաբադի և Բաքվի հայկական ջարդերը, որոնք իրականացվեցին խորհրդային իշխանությունների թողտվության պայմաններում։ Փաստորեն, հայ ժողովրդի դեմ սկսվեց չհայտարարված պատերազմ։ Արցախի բնակավայրերը, մանավանդ մարզկենտրոն Ստեփանակերտը, շարունակ հրետակոծում էր ադրբեջանական բնակավայրում տեղակայված կրակակետերից, որոնց ոչնչացումը դարձել էր հրատապ խնդիր։ 1991 թվականի դեկտեմբերից մինչև 1992 թվականի փետրվարի վերջը հայկական ուժերը վերացրեցին բազմաթիվ կրակակետեր։ Սակայն Շուշի քաղաքի և նրա հարևանությամբ որոշ ադրբեջանական կրակակետեր շարունակում էին մահ և ավերածություններ սփռել։ Շուշիի ազատագրումը և Լեռնային Ղարաբաղը Մայր Հայաստանի հետ ցամաքային միջանցքով միացնելը, այսինքն կյանքի ճանապարհի բացումը, պատմական անհրաժեշտություն էր, կենաց մահու հարց, որի հետաձգումը և դանդաղումը կլիներ մեծագույն սխալ։ Շուշիի ազատագրման թե օպերատիվ պլանի կազման ծանրությունը և թե իրագործման ղեկավարումը ընկած էին ԼՂՀ ինքնապաշտպանության ուժերի հրամանատար Արկադի Տեր Թադևոսյանի վրա։ Նրա վկայությամբ Խոջալուն ազատագրելու հենց հաջորդ օրը, փետրվարի 27-ին, իր սեղանին է դրվել Շուշիի քարտեզը։ Օպերացիայի գործողությունները մշակվել էին խիստ գաղտնի պայմաններում, իսկ մինչև օպերացիայի պլանի վերջնական տարբերակի կազմումը ստեղծվել էին մի քանի հետախուզական խմբեր, որոնց հաղորդած տեղեկություններից պարզ դարձավ, որ հակառակորդը մեզ գերազանցում է բոլոր չափանիշներով։ Եթե չի հաղթենք ազգ պատերազմի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պիտի դառնան, և նաև մեր պատմությունը իմ գործիքով գրնա վերջանալ, հայոց պատմության վերջին էջը գրնանք դարձնել, եթե գործունեցնենք ազգ հողամասը։ Սկսում ենք ձևավորել մեր ազգային կանոնավոր բանակը, եւս մի կարճ ժամանակաշրջան և մենք ունենանք կարգապահ, լավ զինված, լրիվ պատրաստական ազգային բանակ, որից եւ կախված է հետագա Ղարաբաղի ճակատագիրը։ Մնացին նրանք, ովքեր իրոք վեր են կացել իրենց հողը պաշտպանելու, իրոք հասկանում են, որ չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, իրոք, որ սա Հայաստան է, ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է և վերջ։ Ինչպես վկայում է Արկադի Տեր Թադևոսյանը, տարական հաշվակները ցույց էին տալիս, որ թշնամու նկատմամբ նույնիսկ երրապատիկ, քառապատիկ ավելի զինուժ ունենալու դեպքում շատ մեծ դժվարություններ են ունենալու։ Հակառակորդի թվապես գերակշռող, սակայն անկայուն ուժերի դիմաց կանգնած էր բարոյապես կայուն, հաղթանակի ձգտող հայոց բռունցքը, որը պատրաստ էր հաղթահարելու բոլոր դժվարությունները, միայն թե Շուշին ազատագրված տեսներ։ Այդ ժամանակ հայոց ռազմահրամանատարական միտքը կենտրոնացած էր Հրազդան և Հարսանիք լեռներում օպերատիվ պլանների իրագործման վրա։ Ըստ էության, այդ երկու տարբերակների միջև էական տարբերություններ չկային, սակայն առաջնությունը տրվել է Հարսանիք լեռներում տարբերակին, որի մասին գիտեին 4 հոգի։ Այդ քարտեզ պլանը գտնվում էր միայն գլխավոր հրամանատար Արկադի Տեր Թադևոսյանի տնօրինության տակ։ Շուշիի ազատագրման գործողություններին մասնակցել է մոտ 60 ջոկատ։ Գլխավոր ուղությունների պատասխանատուներն էին նշանակվել վստահելի և ունակ հրամանատարներ Սեյրան Օհանյանը, Վիտալի Չիչյանը, Արկադի Կարապետյանը, Աշոտ Ղուլյանը, Դուշման Վարդանը, Սամվել Բաբայանը, Յուրա Հովանիսյանը, Վալերի Բալայանը, Նվեր Չախոյանը և ուրիշներ։ Արկադի Տեր Թադևոսյանի 1992 թվականի մայիսի 4-ի հրամանի համաձայն մայիսի 8-ին ժամը 2:30-ին դեպի Շուշի ուղված առաջին հրտիրներն ազդարարեցին գրոհի սկիզբը։ Հայ քաջակրով ռազմիկները նետվեցին գոցեղեն պայքարի։ Նրանց առաջնորդում էր ավարայրից մինչև Սարդարապատ ու երկրորդ համաշխարհային պատերազմում մայիսյան հաղթանակներ կերտած հերոսների ոգին։ Հայկական հրամանատարությունը բարդ իրավիճակներում գործեց սառնասիրտ և ընդունեց ստապ որոշումներ։ Առանձին դրվակներում վճռական դեր խաղաց պահեստային ստորաբաժանումը, որն իր քաջարի հրամանատար Յուրա Հովանիսյանի գլխավորությամբ հրաշքներ էր գործում։ Աշոտ Ղուլյանը, չնայած վիրավորված լինելուն, մնում էր շարքում։
Հարավոտյան ժամը 6:30-ին նա Արկադի Տեր-Թադևոսյանին հաղորդում է, որ նստած է Շուշիի Բերդի պատին եւ շուտով կմտնեն քաղաք։ Երեկոյան ժամը 18-ին հայ ազատամարտիկները, գրավելով քաղաքի կենտրոնը եւ ազերիների հսկողության տակ թողնելով միայն հարավային հատվածը, փողոցային մարտերով մոտենում էին Ղազանչեցոց եկեղեցուն, որն ազերիների կողմից վերածվել էր զինապահեստի։ Հակարակորտը խուճապահար նահանջում էր։ Մայիսի 9-ի լուսաբացը հայոց աշխարհում բացվեց հաղթանակի ժպիտը դեմքին։ Ավելի քան 70 տարի գերության մեջ գտնված հայոց Շուշին ազատագրված էր։ Շուշիի ազատագրման գործողությունը եզակի երևույթ էր, ռազմական արվեստի իսկական նմուշ, որը հանդիսացավ հայ ռազմագիտական մտքի արգասիկը։ Դա հնարավոր եղավ մեր մարտիկների սխրանքների և ոգու արիության շնորհիվ։ Շուշիում տեղ ունեցավ այն, ինչ հայտնի էր վաղուց. Երբ քո ոգին ավելի բարձր է, քան թշնամունը, ապա վաշտը կարող է հաղթել գնդին։ Եվ սա մենք մեր խրովահույս պատմության ընթացքում ապացուցում էինք արդեն որերորդ անգամ։ Շուշին մեր միասնական ոգու հաղթանակն էր, ինչպես ավարայրը, սարդարապատը և մեր մյուս հաղթանակները։ ԼՂՀ Գերագույն խորհուրդը 1992 թվականի մայիսի 11-ին դիմում հղեց Արցախի բնակչությանը, որտեղ ասված էր. Արցախի ազատագրական պայքարը թևակոխում է իր բախտորոշ փուլը։ Ադրբեջանի կառավարությունը վիժեցնում է Ղարաբաղի հիմնահարցը խաղաղ ճանապարհով լուծելու մեր բոլոր ջանքերը։ Մենք յետ չենք կանգնի մեր ընտրած ուղուց։ Ազատությունը գերադասում ենք կյանքից, որովհետև չենք դատապարտվել հավերժական ստրկության։ Մեզ է վիճակված կերտել մեր ապագան։ Մեր պայքարը խարսվում է մեր հավաքական կամքի անմնացորդ նվիրումի և կազմակերպության վրա։ Վերջնական հաղթանակի հասնելու համար դառնանք միասնական ոգի և մարմին։ Շուշիի ռազմական գործողություններն առաջին լուրջ մարտական մկրտություն էին ԼՂՀ ինքնապաշտպանական ուժերի համար և իրենց արժանի տեղը գտան հայ ազգային ազատագրական պայքարի պատմության տարեգրությունում։ Շուշիի ազատագրումը բարձրացրեց մեր ժողովրդի մարտական ոգին և բարեհոգեբանական հարված հասցրեց թշնամուն, որը հետո չկարողացավ ազատվել պարտվողի հոգեբանությունից։ Հայ ազատամարտիկներն այնուհետև շարունակելով իրենց հաղթարշավը, մայիսի 15-ին ազատագրեցին Լիսագորը, իսկ մայիսի 17-ին ազատագրվեց Բերտաձորի ենթաշրջանը, որը հայաթափվել էր 1 տարի առաջ։ Արդեն բաց էր Լաչին մտնող ճանապարհը։ Արցախյան ուժերն առաջ շարժվելով մայիսի 18-ին մտան Լաչին, ապա դուրս եկան Հայաստանի Հանրապետության սահմանը։ Արցախի շրջափակման օղակը զենքի ուժով շեղվեց և բացվեց կյանքի ճանապարհը։ Արցախն ադ միշտ կապվեց մայր Հայաստանի հետ։ Դրանով ավարտվեց ԼՂՀ անկախության համար պայքարի առաջին փուլը։ Այն ամուր հիմք ստեղծեց հետագա հաղթանակների համար։ Արցախյան պայքարի այս շրջանի պատմությունը ցույց տվեց, որ կարելի է հաղթանակի հասնել ամենից առաջ հենվելով սեփական համազգային ուժի և միասնության վրա։ Դրա փայլուն ապացույցը հանդիսացան հաջորդ տարիներին Ղարաբաղյան պատերազմ հայության տարած փայլուն հաղթանակները։ Ամեն ժամանակ իր հետ նոր պատկերացումներ և ըմբռնումներ են բերում։ Բայց կան համոզմունքներ, որ հայի տեսակի համար անփոփոխ պիտի լինեն։ Հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարը, արցախյան գոյամարտը ֆիդայու խորհրդանշական փոքրինչ առասպելական կերպարը առօրյա վերադարձրի։ Հայի պատանիներ ու պարմանուհիներ, մեր ժողովրդի դարավոր երազանքներն իրականացրած տարածքներն ազատագրած ազատամարտիկի մասին դուք ոչ միայն գրքերում կարող եք կարդալ կամ դիտել ֆիլմերում, այլ տեսնել ու նկատել նրանց այսօր ձեր կողքին։ Եվ բնականաբար ձգտել նմանվել նրանց։ Չէ՞ որ մենք բազում բարձունքներ դեռ ունենք ազատագրելու, և ինչ իմանաս դեռ քանի գոյամարտեր են սպասվում մեզ մեր հավերժական ընթացքն ապահովելու համար։ Ամեն դեպքում թող մեզ առաջնորդող լինի Հայկյան Նետի հաղթական սլացքը։
arvid eydu zinvid zinavorvid sara zinvid yevarvid ari yavar martir andi savur asmarez matir varvir vorbes mi amartik vor karvum es zoratia Santeli perajani kada palvi kodimat etsika kuin arznantari ka partikes nitsanka arz tu perti mi alarian lainali cha haireni arz tu perti mi alarian Aynalıca hayreni Yerekten vyanama kırtir martir haraç yev kağir Yerekten vyanama kırtir martir haraç yev kağir Keze hasel harta beli Yev torgumyan mer haydi Açaparir putakanzi Kadmosiz saramyan Açaparir putakanzi Kadmosiz saramyan Yevarvi, eydu zinvi, zinavorvi, para zinvi, yevarvi. Hekatum voroshen chare yevbarin. Հեքիաթի վերջում միշտ հաղթում է բարին, Հեքիաթը հավատ է պատմողի համար, Չքնեք տղաներ, չքնեք, Չքնեք տղաներ, չքնեք, Կյանքը ձեր նոր ընթաց կունենա, Չքնեք տղաներ, չքնեք, Ով քնի հազիվ թե արթնանա Իմաստուն է եղել հեքիաթի բարին Եվ աղեցանել նա իր խոր վերքերին Որ ցավը միշտ արթուն պահպանի նրան Çökenek tığaner, çökenek. Çökenek Oh,
զարում է համարին կապված արդեն Ես բոլորին եմ նա։ Բայց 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 բոլորին եմ
գիտեմ։ Շատ լավ է, չեմ ուզի բաժանել, բայց Բայց կարծեմ է, էլի։ Ben
Ունենք դպրոցում։ Դպրոցում ունենք։ Ունենք։ Հաջորդ երկը մի քարերով է ճանաչում Պարսկանդրես համբարաբերի Lerlerin sesi bastan, sorakların bastan, yeter mi Հրաշքներ,
Եվրոպա շուշտ արդարդում է սակին պայպայել պատողերը, սակին է կյաճով մանքամբ ու գրած բահաստեղթյուն է դել շիրազ ու սակյարի կավանքում ոս կարող ես բահաստեղթյուն Որիշ Ինչպես կարելի է լինել անտարբեր
ազգի հանդեպ ճանաչելով ազգի անձնալուծում։ Ես եւ նա ինչպես կարիչ ծագորձել ազգի ու հայերի երբ որ կողքին բան Սամվել Թադևոսյանի, Սահակ Սահակյանի, Ռաֆիկ Ղասիմյանի, Ռուսլան Սահակյանի նման ազգավորություններ։ Եվ այդ շարքը կարելի է երկար շարունակել եւ ես ու Արան ու Ծարձիկով եւ մեր հետ նաեւ շատ երիտասարդներ դիցնվել ու կան ու ստեղծագործել շարունակելով այդ չքնեք տղաների որոշը հավաբար եւ նաեւ դեր մենք եկան։ Այդ փոխարակի ես ուզում եմ ցույց տալ ձերողյանից ասել որ դրա շահերին դեր ծրագրը մտարածում եք իրականացնել, բայց իրականացնել ձեր ողջ ներկայության եւ ոգևորության։ Ուրեմն ես մենք Որ նա ֆիլմը ներկայում դառնալ հավաքում են, սրբանում են, խմբանում են, ես ու Արան չգիտեմ, ասես Արան ենք այդպես, Արան մի ժամին, եւ ես այդ ոգևորությունը, որ միշտ մեր դիմունքի մեր կողքին զգում եմ, այն նման հրաշալի ազնվությունն է։ Բարո, բարո, շնորհակալություն, ծանոթի արդար եք։ Բայց ես բայց եմ։ Իդեպի ման ասեմ, այսօր ես ուզում եմ ասել, այն ոչ լավն է։ Հավանական մարտակերտի պես անձրև է տալիս ոչ ոքի համար։ Այսինքն ձեր ձեռնարկությունը եւ պարոն Ղազանյանը եւ պարոն Սամբեկը մարզապես այս աուդիտորիան մնացա։ Իսկ ինչու համապետական մասշտաբով, ասենք հերոստատեսիան, ես ամսում եմ, ես հիմա մտածում եմ, թե ինչու է այս ֆիլմը նաեւ բոլորը ֆամիլիաների համար, կամ ուղղակի համար ռեկլամներ են անում։ Որը սա ուրիանոց ռեկլամտելը դերեցի Ես ուրախ եմ, թե իմանա ձեր մասին։ Ֆիգես, ինձ ձեր մասին, դու կարող ասել մասին։ Ես ոչ եմ ասում, եւ բոլորի այդ ես ունեմ ասել։ Այդ ուղիղ չի կարող ես այս անել, որ ես ասում։ Այդ ես եկել դարձի ստանալ, papai դարձալ, թե papai-ը կարող է ֆիլմը չի ստանալ։ Հեքիաթում որոշ են չարը եւ բարին, հեքիաթի վերջում միշտ հաղթում է բարին, հեքիաթը հավատ է պատմողի համար, չքնեք տղաներ, չքնեք, չքնեք տղաներ, չքնեք, կյանքը ձեր նոր ընթացք ունենա, չքնեք Ձեր չքնեք, ով քնի հազիվ թե արթնանա։ Իմաստուն է եղել հեքիաթի բարին, Եվ աղեցանել նա իր խոր վերքերի։ Հառասուն տարի առաջ տարաց։ Çakanak,
կյանքը ձեր նոր ընթացքուննա Չքնեք տղաներ, չքնեք Ով քնի հազիվ թե արթնանա Ով քնի հազիվ թե արթնանա Şahenit kançin